Այսօր 2-7 հունվար 22-ը առաջին դերատվականը սկսվում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին դերատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Հայաստանը խաղաղության գործընթացում Ադրբեջանից ակնկալում է թաքնված տարածքային պահանջներ չունենալու երաշխիքներ և պատրաստ է փոխադարձաբար նույն երաշխիքը տալ Ադրբեջանին վայքում, վարչապետը ներկայացրել է, թե ուր է հասել խաղաղության պայմանագրի շուրջ աշխատանքը։ Հիմա ըստ էության շատ թե քիչ ակտիվ է Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղղակի շփումները, գիտեք, որ հիմնականում աշխատանքային կապողիներ աշխատելու, մասնավորապես իմ աշխատակազմի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև այդ կապողիներով մենք դեկտեմբերի 7-ին ընդունեցինք համատեղ հայտարարությունը, որի արդյունքում նաև մեր 32 երևարված եղբայրները վերադարձան և իհարկե աշխատանքային թեման հիմնականում խաղաղության պայմանագրի տեքստի վրա աշխատանքն է։ Նրանք մեզ են ուղարկում, մենք աշխատում ենք, իրենց ենք ուղարկում։ Հիմա որտեղ է հասել այդ աշխատանքը։ Ես կարևոր եմ համարում, որ դուք իմանաք այդ մասին։ Հիմա ըստ էության աշխատանքը հասել է մի տեղ, որ մենք Ադրբեջանից, Ադրբեջանը մեզնից լրացուցիչ երաշխիքներ է ուզում փոխադարձաբար, որ մենք փոխադարձաբար միմյանցից թաքնված տարածքային պահանջներ և նկարտումներ չունենք, որովհետև դիվանագիտական տեքստերը իրենք միշտ տարբեր շրջադարձեր և ենթատեքստեր, տոկատակեր են ունենում և մենք Ադրբեջանի, երևի Ադրբեջանը մեր առաջարկների տոկատակերում տարածքային պահանջների որոշակի, եթե ոչ այսօր, հետագա վտանգներ են տեսնում և այս առումով իհարկե կարելի է տարբեր կերպ վերաբերվել իրադրությանը, բայց ես կարծում եմ, որ մենք այդ իրադրությանը պետք է վերաբերվենք որպես աշխատանքային գործընթաց, որը մենք պետք է շարունակենք կառավարել մինչև այս հարցերը, մեր հարցերը և մեզ ուղված հարցերը պատասխան ստանան։ Հայաստանի և Ադրբեջանի միջև դելիմիտացիայի գործընթացը չպետք է սահմաններ ստեղծի, այլ փաստաթղթային ձևով պետք է վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ Խորհրդային Միության Հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։ Մենք պետք է արձանագրենք մի բան, տեսական մակարդակում Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղությունը հնարավոր է և ըստ էության վերջին շրջանի խոսակցությունները գնացել են հենց այդ ուղղությամբ, որ Հայաստանը և Ադրբեջանը միմյանցից տարածքային պահանջներ չունեն և պարտավորվում են փոխադարձաբար ապագայում նույնպես այդպիսի տարածքային պահանջներ չներկայացնել։ Սա ըստ էության նաև այն ըմբռնումն է, որը այս ընթացքում ձեռք է բերվել։ Հիմա արդյոք կա պատկերացում, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և այս հարցի պատասխանը նույնպես կա, որովհետև գիտեք, որ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում ձեռք է բերվել պայմանավորվածություն, որ Հայաստանը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը և ինքնիշխանությունը ճանաչում են Ալմատայի 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա։ Իսկ 1991 թվականի Ալմատայի հռչակագիրը հետևյալի մասին է, որ Խորհրդային Միությունը դադարում է գոյություն ունենալ, իսկ Խորհրդային Միության այն հանրապետությունները, ովքեր ստորագրել են Ալմատայի հռչակագիրը, արձանագրում են, որ իրենց վարչական սահմանները վերենացվում պետական սահմանների։ Մենք ասել ենք, որ մենք այս սկզբունքը ընդունում ենք և ըստ էության Պրահայում քառակող հայտարարություն է ընդունվել, որը Ադրբեջան նույնպես ընդունել է։ Եվ նաև այս է պատճառը, որ մենք ասում ենք, որ և դա ակնհայտ է, որ դելիմիտացիայի գործընթացը ինքը սահմաններ չպետք է ստեղծի, այլ պետք է հաստատթղթային ձևով և նաև գետնի վրա վերարտադրվի այն սահմանը, որը գոյություն է ունեցել 1991 թվականին կամ Խորհրդային Միության Հանրապետությունների միջև որպես ադմինիստրատիվ սահման։
Պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, սակայն նույնիսկ այս պարագայում Հայաստանն իր ռազմավարությունը չի ցանկանում փոխել. Պաշտոնական Բաքվից հնչող հայտարարությունները կարող են նույնիսկ տպավորություն թողնել, թե Ադրբեջանը ցանկանում է դիտավորյալ նպատակամղված խաղաղության գործընթացը փակուղի մտցնել, ինչ-ինչ հետագա նպատակներով, բայց նույնիսկ այս մեկնաբանության պարագայում ես կարծում եմ, որ մենք մեր ռազմավարությունը չպետք է փոխենք։ Մեր ռազմավարությունը եղել է եւ պետք է շարունակի մնա Հայաստանի ինքնիշխանության, անկախության, տարածքային ամբողջականության ավրապնդումը, հաստատումը արմատային հռչակագրի հիման վրա, որովհետեւ այդպիսին է ամբողջ միջազգային համայնության ըմբռնումը։ Եվ հիմա այս երկու աշխատանքային խողովակը պետք է ինքը բերի կոնկրետ արդյունքների, իսկ արդյունքը դա է, եւ որ Հայաստանը եւ Ադրբեջանը առանց վերապահումների ոչ միայն հայտարարեն, որ ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այլեւ այդ իրողությունը արձանագրվի դեյուրե աղության պայմանագրով։ Եվ եթե նույնիսկ պարզվի, որ Ադրբեջանը իմ ասած պատագույն սցենարով է առաջնորդում, սա մեր ռազմավարությունը պիտի չփոխի, որովհետև ես առիթ ունեցա ասելու, որ մեր ռազմավարությունը պետք է հենվի լեգիտիմության վրա։ Ի վերջո, տեսեք, որն է խնդիրը, որ և Հայաստանը, և Ադրբեջանը ունեն միջազգայինորեն ճանաչված տարածքներ։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը խորհրդային հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքն է։ Եվ երբ որ մենք կանգնում ենք այս միջազգայինորեն ճանաչված տարածքի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության, անվտանգության պաշտպանության դիրքերում, մենք կանգնում ենք լեգիտիմ հենքի վրա, ինչը պետք է պրոֆեսիոնալ աշխատանքի դեպքում ապահովի լրացուցիչ գործոն դառնա նաև մեր անվտանգության համար։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը Խորվաթիայում հայտարարել է, թե Հայաստանը բարեխղճորեն ներգրաված է Ադրբեջանի հետ բանակցություններում եւ ավելի քան շահագրգռված է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատմամբ։ Ըստ նախարարի, կառուցողականությունը երբեմն չի արտացոլվում հարևանների վարկագծում, Ադրբեջանը ցավոք հրաժարվում է վերսկսել բանակցությունները գոյություն ունեցող հարթակներում։ Հայաստանի արտգործնախարարությունը մեկնաբանել է Ադրբեջանի նախագահի հայտարարությունը, որ Երևանը պետք է մեղրիով անարգել հաղորդակցություն ապահովի Ադրբեջանից Նախիջևան գնալու համար։ Նշվել է, թե խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակում ներկայացվել են բոլոր այն տնտեսական կապուղիները, որոնք հայկական կողմն առաջարկում է վերականգնել կամ ստեղծել։ Հարավային Կովկասի հարցերով փորձագետ Լորենս Բրոերսը հայտնել է, թե Զանգեզուրի միջանցքը եւ դրանում Ռուսաստանի դերը այդ երկրի հետդարձի ճանապարհն է Հարավային Կովկաս։ Well, this is the legacy of the ceasefire statement from the 10th of November 2020. Սա 2020 թվականի նոյեմբերի 10-ի հրադադարի մասին հայտարարության ժառանգությունն է։ Այդ հրադադարի համաձայնագրի 9-րդ կետը այն հիմնական դրույթն է, որը վերաբերում է հիմնական Ադրբեջանի եւ նրա Նախիջևանի էքսկլավի միջև անխոչընդոտ կապի հասանելիությանը։ Այդ համաձայնագրով նախատեսվում էր, որ ռուսական սահմանային ծառայությունները կապահովեն այդ ճանապարհի անվտանգությունը։ Հիմա հաշվի առնելով այն, ինչ տեղի է ունեցել 2020 թվականից հետո, կարծում եմ, մենք տեսնում ենք, որ հրադադարի մասին հայտարարության գրեթե բոլոր հոդվածները չեն պահպանվել, խախտվել են։ Այսպիսով, կարծում եմ, կարելի է շատ լեգիտիմորեն հարցնել, թե ինչու ենք մենք դեռ հղում անում այդ հրադադարի հայտարարությանը ու դրա կապողիներին վերաբերող դրույթներին։ Կարծում եմ, որ այստեղ հիմնական է իհարկե այն է, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը և դրանում Ռուսաստանի դերը Ռուսաստանի հետդարձի ճանապարհն է դեպի Հարավային Կովկաս, տարածաշրջանի այս հատվածում իր ներկայությունը լծակները պահպանելու համար։ Ակնհայտ է, որ անցյալ տարվա սեպտեմբերին Ադրբեջանի ռազմական գործողության ժամանակ, Լեռնային Ղարաբաղի վրա հարձակման և դրան հաջորդած ամեն ինչի ժամանակ շատ էին քննարկումները, թե ինչու Ռուսաստանը մի կողմ քաշվեց և հիմնականում թույլ տվեց, որ դա տեղի ունենա։ Եթե մենք հիմա տեսնում
ենք, որ Ադրբեջանի ղեկավարությունը կոչ է անում ռուսական ներկայություն ունենալ այս տարածքի ճանապարհին, ապա դա ակնհայտորեն հանգեցնում է ենթադրությունների, որ դա ինչ-որ կուլիսային գործարքի մաս է։ Ու ես կարծում եմ, որ այս ամենը մեզ տանում է սխալ ուղությամբ, երբ խոսքը վերաբերում է հարավային Կովկասի կապուղիներին։ Ինչպես գիտեք, դրանց վերականգնման մասին շատ է խոսվել 2020 թվականից ի վեր։ Կարծում եմ, որ տարածաշրջանում ամենուր անկեղծ ցանկություններ կան վերականգնելու այդ կապուղիները, բայց դրա տակ չափից դուրս մեծ անվտանգային իմաստ է դրվում։ Այն պատկերացվում է, նկարագրվում ու ծրագրվում չափից դուրս մեծ անվտանգային համատեքստում, ինչը դեռևս վերահսկման դեր է ստեղծում Ռուսաստանի համար հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցում։ Դա խաղաղության երկարաժամկետ բանաձև չէ։ Հայաստանն ու Ադրբեջանը պետք է կարողանան կառավարել իրենց հարաբերություններն առանց արտաքին դերակատարների։ Փող վարչապետ Մհեր Գրիգորյանի աշխատակազմից հայտնել են, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման ու սահմանագծման հարցերով երկու երկրների համապատասխան հանձնաժողովների հանդիպումը տեղի կունենա հունվարի վերջին երկու ֆորմատով։ Երրորդ կողմի ներկայություն նախատեսված չէ, քննարկվելու է հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգի նախագիծը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը զինված ուժերին հղած ամենամյա ուղերձում անդրադարձել է նաև Հայաստանին, հայտարարելով կատարված պատմական ընտրության մասին. «Բալկանները Հայաստանը գրավել են մեր ուշադրությունը և հանգեցրել մեր դիրքորոշման ամրապնդմանն ու պատմական ընտրություններ կատարելուն, հատկապես ինչ վերաբերում է Հայաստանին», ասել է Մակրոնը առանց մանրամասնելու։ Ֆրանսիայի արտգործնախարար Ստեֆան Սեժուրնեն հանդես է եկել դիվանագիտական կորպուսին ուղղված ուղերձով, նշել է նաև, որ ֆրանսիան կապահովի շարունակական աջակցությունը Հայաստանին։ Պետք է որոնել արդար և տևական խաղաղություն հիմնված օրենքի և տարածքային ամբողջականության հարգման վրա, ինչպես նաև ապահովել բնակչության արժանապատիվ կյանքի իրավունքը, հարգելով նրանց հիշողությունը, պատմությունը և մշակույթը, ասել է Ֆրանսիայի արտգործնախարարը։ Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Հասմիկ Տոլմաջյանը շնորհակալություն է հայտնել նախարարին Հայաստանին Ֆրանսիայի աջակցությունը վերահաստատելու և Հարավային Կովկասում արդար և կայուն խաղաղություն հաստատելու ձգտման համար։ Ռազմական փորձագետ Լեոնիդ Ներսիսյանի կարծիքով նոր սպառազինություն ձեռք բերելու համար Հայաստանը նախ պետք է իր ամբիցիաներն իմանա, ուզում է միայն պաշտպանվել, թե նաև հակագրոհել։ Ստեղ մենք բախվում ենք մի քիչ նրան, որ ձեր հարցին պատասխանելու համար մենք համ էլ մեր ամբիցիաները պետք է իմանանք, ինչ են, ասենք, մենք ուզում ենք ընդամենը պաշտպանվենք, թե մենք ինչ-որ ուզում ենք հակագրոհել, տարբեր լրիվ թվերի մասին ու տարբեր տեսական ու զենքի ու զինամթերքի խոսքը կարա գնա, բայց ձեր հարցի պատասխանը, եթե տենց մակերեսային անենք, ամեն ինչ էլ պետք է, հիմա բանակում ամեն ինչ էլ պետք է լինի, համ հակաօդային պաշտպանություն, համ ցամաքային ուժեր, համ տանկեր, հա, դասական առումը ամեն ինչ պիտի լինի, հա, տենց, բայց շեշտադրումների մասին է, շեշտադրումներ այսօրվա, եթե մենք իրավիճակը վերցնենք, հակաօդային պաշտպանություն պարզապես, որտեղ է թուլացել է 20 թվի նահագին, բայց ինչ կարիք ունենք մենք համատեղ համակարգ ունենք մեր դաշնակիցներին, դե առանց եթե կատակների այստեղ խոսանք, մենք չունենք շատ սեգմենտներում զենիտահրթիռային կոմպլեքսներ, այն էլ քանակները ցածր են, դրա համար այդ շատ կարևոր է հիմա դա մեծացնել, ու Ֆրանսիան այդտեղ պոտենցիալը իր շատ բարձր է, որտեվ մեծ տեսականի ունեն, որը ՆԱՏՕ-ի երկրների համար այդքան էլ բնորոշ չի միջայլոց, իրանք ամեն ինչ անում են, Ռուսաստանի նման կարելի է ասել, այս ամենափոքր հեռավորությունից մինչև մեծ հեռավորություններ, մինչև 150 կիլոմետր, ասենք։ Միացյալ Նահանգներն աջակցում են հայ-ադրբեջանական ջանքերին, որոնք հող են պատրաստում Հարավային Կովկասի բնակչության առավել խաղաղ ու բարգավաճ ապագայի համար։ Վաշինգտոնը հավատարիմ է աջակցելու այդ ջանքերին, լուծելու երկարատև խնդիրները և հասնելու արժանապատիվ ու կայուն խաղաղությանը, նշել են պետքարտուղարությունից։ Կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի համանախագահներ Ֆրանկ Փալլոնը, Գաս Բիլիրակիսը,
David Valadaon եւ Adam Schiff-ը հայտարարություն են տարածել, դատապարտելով Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, նշել թե Բաքուն հավակնություններ է ներկայացնում Հայաստանի տարածքի նկատմամբ եւ հրաժարվում է դուրս բերել զորքերն օկուպացված տարածքներից։ Կոնգրեսականների համոզմամբ վաղուց ժամանակն է, որ Ալիևի վարչակարգը պատասխանատվության ենթարկվի հայերի դեմ ձեռնարկած գործողությունների եւ ռազմատենչ ռետորաբանության համար։ Միացյալ Նահանգները եւ գործընկերները պետք է օգտագործեն դիվանագիտական ամբողջ գործիքակազմը ներառյալ պատժամիջոցները, որպեսզի օգնեն երաշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ չեզոքացնել Ալիևի բացահայտ սպառնալիքները, հայտարարել են կոնգրեսականները։ Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարն Իքսի իր ջում գրել է, թե ոգևորված է Բաքվի եւ Երևանի միջև երկու շփումներով եւ սպասում է ընտրություններից հետո ադրբեջանական կողմի հետ փող գործակցությունը վերսկսելուն։ Կլարը Հայաստան էր ժամանել հունվարի 18-ին, բայց Բաքու չէր մեկնել։ Գեներալ-մայոր Գրիգորի Խաչատուրովը կշարունակի մնալ ազատության մեջ։ Վճռաբեկ դատարանը վարույթի ընդունել գլխավոր դատախազության ներկայացրած բողոքը, որով դատախազությունը պահանջում էր նորից կալանավորել նրան։ Դատախազը հանդային քրեական հետապնդում է հարուցել Գեղարքունիքի մարզի Նորատուզ բնակավայրի 4 բնակիչների նկատմամբ առանձնապես խոշոր չափերով կողոպուտ խուլիգանություն կատարելու, Սևան ազգային պարկի աշխատակիցների ջրային պարեկների նկատմամբ բռնություն գործադրելու եւ նրանց օրինական ծառայողական գործունեությանը միջամտելու համար։ Աշխատակիցների ներից 5-ին պատճառվել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Եվ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն աճել է, 1 դոլարը գնում են առավելագույնը 404, վաճառում 410 դրամով, 1 եվրոյի արքը 437, վաճառքը 450 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 4 դրամ 56 լումայով, վաճառում 4 դրամ 85 լումայով։ Ադրբեջանցիները վերադարձրել են Սյունիքի մարզի Արավուս բնակավայրի սահմանից գողացած ոչխարներին։ Օրեր առաջ 5 ադրբեջանցիները հափշտակել էին Արավուս գյուղի բնակիչ Արմեն Ջանգիրյանի շուրջ 270 գլուխ ոչխարները։ Խնդիրը կարգավորվել է Հայաստանի սահմանապահուժերի վարած բանակցությունների շնորհիվ։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը հաղորդում է Աղդամի շրջանում ականի պայթյունի հետևանքով մեկ վիրավորի մասին։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության, ականի վրա պայթյունների ստուժածների թիվը հասել է 342-ի։ Գերատեսչությունը կոչ է արել միջազգային հանրությանը պարտադրել Երևանին հանձնել ականապատ դաշտերի քարտեզները։ Ադրբեջանի գլխավոր դատախազը հայտարարել է, թե Ադրբեջանում կալանավորված Արցախի նախկին առաջնորդների նկատմամբ հետաքննությունը շարունակվում է, երբ վերջնական մեղադրանք առաջադրվի նրանց գործը կուղարկվի դատարան։ Թուրքիայի արտգործնախարարը հանդիպել է Համասի առաջնորդ Իսմայիլ Հանիայի հետ, մտքեր են փոխանակել Գազայի հատվածում կրակի դադարեցման հնարավորության շուրջ։ Իրանական Թասնիմ գործակալությունը հայտնել է, թե Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսին հունվարի 24-ին այցելելու է Թուրքիա։ Ըստ թուրքական լրատվամիջոցների, Ռուսաստանի նախագահին Թուրքիայում սպասում են փետրվարի 12-ին։ Կրեմլի խոսնակն ասել է, որ Պուտինի Թուրքիա կատարելիքայի մասին կտեղեկացվի ժամանակին։ Իրանի նախագահը հայտարարել է, որ Իրանը վճռական է փոխադարձ հարգանքի հիման վրա ընդլայնել հարաբերությունները եվրոպական երկրների հետ։ Էբրահիմ Ռայիսին խորհուրդ է տվել եվրոպական երկրներին կարգավորել հարաբերությունները Միացյալ Նահանգներից անկախ։ Միացյալ Նահանգների նախագահի հանրապետական թեկնածու Ռոն ԴեՍանտիսը դուրս է եկել մրցապայքարից եւ աջակցություն հայտնել Դոնալդ Թրամփին։ Այովայում կայացած նախնական ընտրություններում ԴեՍանտիսը ստացել էր 21 Թրամփի 51% ձայն։ Նախկին նախագահի միակ մրցակիցը մնացել է մակում նախկին դեսպան Նիկի Հեյլին։ Իրաքում հրթիռակոծվել է Այն Ալ-Ասադ ամերիկյան ռազմաբազան, որի վրա արձակվել է առնվազն 15 հրթիռ։ Ամերիկացի մի քանի զինվորականներ թեթև վնասվածքներ են ստացել։ Սիրիայի մայրաքաղաքի վրա իսրայելի օդային հարձակման հետևանքով զոհվել են իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի 4 ռազմական խորհրդականներ։ Դամասկոսի Մեզզե շրջանի ուղությամբ իսրայելական օդային հարձակման զոհ են դարձել նաև մի քանի սիրիացի քաղաքացիական անձինք։
Եվրամիությունը մշակել է Իսրայելի եւ Պաղեստինի միջև հակամարտության համապատասխան կարգավորման ծրագիր, նախագիծը բաղկացած է 10 կետից եւ միտված է Գազայի հատվածում խաղաղության հաստատմանը, անկախ Պաղեստինյան պետության ստեղծմանը, Իսրայելի եւ արաբական աշխարհի միջև հարաբերությունների կարգավորմանը, ինչպես նաեւ տարածաշրջանում երկարաժամկետ անվտանգության երաշխավորմանը. Աֆղանստանում վթարի է ենթարկվել Թայլանդից Մոսկվա թռչող մարդատար ինքնաթիռը, 96 մարդ եղել, անձնակազմի 4 անդամ եւ 2 ուղևոր 4-ը փրկվել են։ Financial Times-ի տեղեկություններով ռուսական զորքերը հավանաբար 2024 թվականի ամռանը ծրագրում են լայնածավալ հարձակում Ուկրաինայում։ Ռուսական զորքերի կողմից վերահսկվող Դոնեցկը ենթարկվել է հրետանային հարձակման, 18 մարդ է զոհվել, Ուկրաինայի հրամանատարությունը չի մեկնաբանել հրետակոծությունը։ Եվ թվարկման վերջում մարզական լուրջ ավարտվել են շախմատի Հայաստանի տղամարդկանց 84-րդ եւ կանանց 79-րդ առաջնությունները։ Կանանց մրցումներում չեմպիոնի կոչումը նվաճել է Սուսաննա Գաբոյանը, տղամարդկանց պայքարում հաղթողը Ռոբերտ Հովանիսյանն է։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, հետևեք մեզ առայժմ։